Վտանգավոր է, երբ որ դու Աստծո ծերու ես։ Վտանգավոր է, երբ շուտվանից չես հանդիպել Տիրոջը։ Վտանգավոր է, երբ դու եկեղեցում չլինես։ Վտանգավոր է, որովհետև եկեղեցին նման է տապանի։ Եկեղեցում մենք զորավոր ենք։ Մի հետաքրքիր պատմություն եմ հնարել, հնարել եմ, բայց որ ուղերձ լինի, առակի պես։ Սատանան կանչում է իր դևերին ու ասում է. Լսեք, մեր թիրախը հիմա ինչ անունտան, որ ձեր մեջ չլինի։ Շմավոնն է, կա ձեր մեջ շմավոն։ Շմավոնը մեր թիրախն է, այս մի շաբաթը սկսեցինք։ Ասում է, բայց ուշադիր եղեք, շատ լուրջ տենց հարցակումներ չանեք, թե չէ որ լուրջ հարցակվեք, կգնա եկեղեցի, եղբայրներին, քույրերին կասի, կաղոթեն գլխներիս օին կլնի։ Մի ասեք, կամաց, կամաց։ Դևերը զարմանում են, ասում, բայց ի՞նչ անենք։ Ասում է, կամաց, կամաց ամեն ինչ արեք, համբերություն ձեզ, համբերություն ձեզ, ու ասեմ ձեզ, իրոք համբերատար են։ Երկար ժամանակ նենց արեք, որ խոսք չկարդա, աստվածաշունչ չկարդա, աղոթքներին չմասնակցի, եկեղեցում չլինի, մի քիչ այս մարդուց, այն մարդուց նեղվի, որ հիշում է, որ եկեղեցի պիտի գնա, այդ մարդն է գալիս իր աչքի առաջ, ծանոթ բաներ եմ, չէ՞ ասում, այդ մարդն է գալիս, էլի նրա դեմքը պիտի տեսնեմ, չեմ գնա, վերջ, լավ, ու տենց կամաց-կամաց եկեղեցու ծերանումը, աստու ծերանումը, խոսքի ծերանումը, աղոթքի ծերանումը, ու արդեն ինքը լիարժեք անպաշտպան վիճակի մեջ է, երբ որ հարցակում է լինի, չի կարա վազի ինչ-որ եղբոր կամ քրոջ մոտ, արդեն այնքան մեծ անդունդ է առաջացել, որ գալիս ասում է, այ հիմա ստարտը գնաց, սկսեցինք, հարցակվեք, ինքը անպաշտպան է լրիվ, ոչ մեկը կաղոթի իր համար մոռացված մարդ արդեն 10 տարի է կամ 10 ամիս է, չգիտեմ։ Այնպես որ շատ զգուշ պետք է լինենք։ Վտանգավոր է, որ դու եկեղեցում չլինես, վտանգավոր է, երբ աղոթքիդ կյանքը լավ չէ։ Այսինքն քո Աստծո միջև էլի անդունդա գոյացել։ Վտանգավոր է, որ դու Աստծուն ճշմարտապես չես ծառայում։ Սա նաև կրապաշտություն է։ Այսինքն կասես, ինչի կարանք ծառայենք, բայց ոչ ճշմարտապես, իհարկե, այո։ Սրտի ինչ դրդապատճառով։ Միտեղ գրված ասում է, աստվածապաշտությունը շահ վաճառություն, ասում է, ոմանց համար այդպես էլ կա։ Իրապես եթե ուզես, կարա շահ վաճառություն, ամեն ինչը կարա շահ վաճառություն, ընկերությունը, ընտանիքը, ամեն ինչը շահի համար։ Բայց վտանգավորը, սարսափելի վտանգավորը, Աստծուն կեղծավորաբար ծառայելը։ Վտանգավոր է, որ դու քեզ հսկող պատասխանատու չունես ու հաշվետու չես։ Այսինքն ինչ որ մեկը չկա քո կյանքում նայող, որ տեսնում է քո կյանքը ու սրտանց գալիս քեզ սիրով, ասում է, սիրելիս, այս բանը կշտկես, սխալ եմ նկատում, ես իմ գլխի տերն եմ, ինձ ոչ մեկ չի ասում։ Գիտեք ինչ տեղին ունեցավ հետս, երբ որ մեր շատ սիրելի հովվեցիկը, որ իմ պատասխանատուն էր, մենք իրար հետ խոսում էինք, ինքը բաներ կարողա տեսներ իմ կյանքի մեջ, խորհուրդներ տար, ես հարցնեի, երբ որ Սիրիայում նա ատակվեց, կանգնեցի, աղոթք արեցի, որտեվ երբ որ այնտեղ էի, կարիք ունես ինչ որ մեկի հետ կիսվես, աղոթի քեզ համար, տեսնի քո կյանքի մեջ ինչ որ սխալ բան, շտկի, ասես Տեր Աստված, ոնց որ Դավիթի կյանքում Սամուելը նրա մարգարեն էր, նույնիսկ երկրի թագավորին խրատող խորհրդատու ու հանդիմանող մեկը կար, երկրի թագավորին, Երանի այդպես լինի, ըստ Տեր Աստված, հետո Սամուելը մահից հետո Նաթանը եղավ Դավիթի խորհրդական մարգարեն, Տեր Աստված Սամուելը սմերավ, իմ կողքը Նաթան դիր, որ իմ կյանքի մեջ տեսնի, ուղորթի, շտկի, հանդիմանի, հաշվետու լինեմ, որ չսահեմ, սա իմ ապահովության համար է, ամեն։ Հետս համաձայն եղող մեկը կա։ Փառք Տիրոջը։ Վտանգավոր է, որ մեղքի համար այլևս խղճ մտանք չունես, մեղք ես գործում ու դա սովորական բան է դառնում քեզ համար։ Առաջ նեղվում էիր մեղք գործելուց հետո, բայց հիմա սովորական է։ Վտանգավոր է, երբ Աստված քո կյանքում լուր է։ Կամ դու չես լսում, կամ իրոք լուր է։ Վտանգավոր է, երբ դու երկար ժամանակ լռում ես Աստծո մոտ, քո լռությունն էլ է վտանգավոր, երբ որ դու չես խոսում Աստծո հետ։
Վտանգավորը երբ մոտդ վատ բաներ են խոսում, դու չես լրացնում ու համապատասխան քայլեր ձեռնարկում։ Քո համար սովորական բան է բամբասանքը։ Հա, դու էլ միանում ես, միաբանվում ես, կամ լսում ես, շփտում ես։ Սենց դուրը չի գալի, բայց մի տեսակ կեղծ շփիտով չես էլ համարցակվում, ասես լրիր։ Մի շատ հետաքրքիր վտանգ, վտանգավոր է չներելը։ Սարսափելի վտանգավոր է չներելը։ Դրա համար հեշտ մի բան կասեմ։ Իմացի որ Սատանան որպես գործիք է օգտագործել այդ մարդուն ու քեզ վիրավորելա, ցավեցրելա, նսեմացրելա։ Դանակով որ մարդ են սպանում, դանակին չեն դատում, դանակ բռնողին են դատում։ Դանակն ատի, ոչ թե դանակ վերցնողին, այսինքն Սատանային ատի, ոչ թե այդ մարդուն, որը քեզ վիրավորելա դանակով։ Վտանգավոր է ներված չլինելը։ Եթե այդ վիճակի մեջ ես, գնա ներողություն խնդրի։ Թեկուզ մտքիդ մեջ գալիս է այդ խոսքը, որ հիմա կգնամ կասեմ ներերին, կասեմ տեսար, որ ասում ես ճիշտ եմ։ Ոչինչ։ Գոնը բերը վրայցդ գցի։ Սարսափելի բան է, որ ներսը տանջվում ես։ Վտանգավոր է Աստծո խոսքը ծռելը։ Որ դու Աստծո խոսքը հարմարեցնում ես քեզ, ծռում ես ոնց ուզում ես։ Մի անգամ ասեցի, ոնց որ տեսնում ես երկու քրիստոնյա սուսերամարտով են զբաղված։ Մեկը Կորինթացիսն է վերցրել որպես սուր, մյուսն է Եփեսացիս, ու սկսում են Կորինթացիս, Եփեսացիս։ Ու դա որ անում են բոլորի դիմաց, սոցիալական ցանցերում երկու եղբայր կամ քույր եղբայր, սարսափում եմ դրանից։ Ոնց կարելի է հարթակ դարձնել սոցիալական ցանցեր ու կռիվ անել հոգևոր թեմաներով։ Ու աշխարհիկ մարդը այնտեղ նստած ծիծաղում, ասում է, հələ դուք մի հատ ընդհանուր հայտարարի եկեք, հետո ինձ կպատմեք արդեն Աստծո մասին։ Ինչ ամոթ է, չէ՞։ Վտանգավորը վատ սերմեր ընդունելը, որ դու թույլ ես տալիս, որ սերմեր անընդհատ լսվի քո մեջ ու չես դադարում, չես կանգնեցնում։ Դադարի, լինի խոսքի տեսքով, լինի կարդում ես ինչ-որ բան, նայում ես ինչ-որ բան։ Ավելացնում եմ մի բառ, սարսափելի վտանգավոր է Աստծուց չվախենալը, որ երկյուղ չունես, դա սարսափի մասին չի խոսքը։ Սարսափելի վտանգավոր է Աստծուց չվախենալը, որ Աստծուց չվախենաս, վերջերս մի երկիծաբան, հումորիստ, ասում էր, սարսափելի կլներ, եթե հանկարծ Հիսուս Քրիստոս չլներ, Աստված չլներ։ Մարդը կենթանուց սարսափելի կլներ, եթե աստվածավախություն չունենար։ Վտանգավոր է հավատացյալ խաղալը, որ մենք հաճախ տեսնում ենք մեր կողքերը, ու կարող է մի պահ նույնիսկ լինի, որ դու այնպիսի վիճակում լինես, որ խաղաս։ Մի խաղա, դադարի այդ խաղը, գնա Աստծու հետ հանդիպի ու շտկի ամեն ինչ։ Վտանգավոր է եկեղեցու դեմ դուրս գալը։ Մեկ է տեսնում է, սկսեցին խոսալ եկեղեցու դեմ։ Լսեք, եկեղեցին մի բան է, որի համար Քրիստոս իր արյունն է վճարել, գրված է Աստված իր արյունով եկեղեցին ստացավ։ Եկեղեցին թանկ չի, ուշադիր լսեք, եկեղեցին թանկ չի, եկեղեցին անգին է։ Դու հանգիստ դուրս ես գալիս եկեղեցու դեմ ու սկսում ես խոսալ։ Լսի, սիրտը թող ցավա անգին բանի հանդեպ, որտեւ Հիսուսի արյունն է վճարվել, որ եկեղեցին ստացվի, եկեղեցին ծնվի, առաջանա։ Ոնց կարելի է դուրս գալ եկեղեցու դեմ, եթե դու սկսես արդեն խոսալ բաներ, ուրեմն դու դուրս ես եկել Հիսուսի արյան դեմ։ Ահա որը վտանգավոր է, երբ վտանգ ես տեսնում ու անտեսում ես այն, չտեսնելու ես տալիս։ Ու մի բան էլ ասեմ, վտանգավոր է Աստծո ծառայողների դեմ դուրս գալը։ Համաձայնեք, եթե համաձայնեք, ասեք ամեն։ Ոնց է լինի, մեկը կլինի, որ դուրս եկած կլինի։ Մի դուրս եկեք։ Ոչ մի ձևով, գնացեք, հաշվեք։ Մի բամբասեք, մի տարածեք։ Ու մի բան էլ մանրամասն ասեմ, կան այսպիսի մարդիկ, որ սկատակով անվանում են Facebook-յան զորավարներ։ Զորք ունեն ընդ, այդ զորքն է վարում են։ Ինչ որ բան են տեսնում եկեղեցու մեջ, ուրիշ եկեղեցու մեջ, ինչ որ բան, ու դուրս են գալիս Facebook-ին պատմում են։ Չգիտեմ, Facebook-ը դարձել այնպես խոստովանահայրը,
թե ով որ դուրս են գալի Facebook-ի մեջ ու ինչ որ եկեղեցու դիմաց եկեղեցու դեմ խոսում են ու վերջերս էլ լսեցի սկսել են էլի մեր դեմ ինչ որ բաներ խոսալ ես հարց եմ ուզում ուղղեմ այդ մարդկանց Facebook-ին ինչի եք պատմում հորը որ երկնքում է նրան պատմեք Ինչ սարսափելի է այդ եկեղեցու միջոցով ինչ որ մեկը բրկվում է իսկ դու բամբասում ես նստած բամբասում ես ու ինչ որ մեկը կսկսի չգնալ ընդեղ ու չգիտեն վերջը ինչ կլինի դու իր արյունից անմասն կմնաս որ դու դուս ես եկել այդ եկեղեցու դեմ ու խոսում ես բամբասում ես ուշքի արի ուշքի գանք բոլորս որ չլինի որ դարձնենք այդ հարթակները կուրք դուրս ես գալի գրում ես, ում ես գրում, ով է քեզ տեսնում, Facebook հնարողն է տեսնում, իհարկե ոչ, աստու զավակներ են տեսնում ու գայթակղվում են ու գրված է, վայ գայթակղեցնողի, նրա համար մի հետաքրքիր ճակետներով խոստում կա, ասում ավելի լավ էր, նրա վզից ճաղացի քար կախեին ու գցեին թոխորտակվեր, ավելի լավ է ծնված չլներ, ուր գայթակղեցնենք ժողովուրդ, Եթե մի բան ատեղի ունենում, գնա ասմա, անձամբ, հանդիմանի, շտկի, չգիտեմ ինչ արա, գնա կռիվ արա, բայց ծացուկ, բայց կռիվ մի արա, այդ քաղց էր, որ մի բան ինչի գնա իր հետ, անձամբ, ասմա, եվ որ դու և ինքը մենակ է, գնա հանդիմանի, համայն աշխարին ցույց ես տալիս, որ դու ճիշտ ես, իսկ այս եկեղեցին սխալվեց, քարերն առել ես ու ընկել ես այդ եկեղեցիների հետևից, որովհետև ամեղ ես շակերտների մեջ, մի արեք նեմ նման բան, ռինգ մի դարձրեք սոցիալական ցանցերը, կոմենտներով կռիվ մի արեք, սարսափելի է, ծիծաղեցնում եք սատանային ու են մարդկանց, ովքեր ու ասում չեն հավատում, այդ մարդկանց ծիծաղեցնում եք ձեր վրա, ոնց կարելի է, չէ որ գրված է, հովին կզարկեմ, ոչխարները կցրվի, եկեղեցուն կզարկեմ, հովին կզարկեմ, դու գիտեք ինչ վտանգավոր է դա, Այդ մարդը, որ գնում էր հանգիստ, էլ հանգիստ չի գնալու, արդեն կասկածն ընկավ մեջը, վերջը ինչ ա լինելու։ Մի բան էր ասեմ, ծառայողների հետ կապված վտանգավոր է, որ մենք սպասումներ ունենք, սպասման վտանգի մասին եմ խոսում, ու այդ սպասումը կարա իրականություն չդառնա։ Այդ սպասումը կարա իրականություն չդառնա։ Սպասման վտանգը, դու ուրիշ սպասում ունես, ներշնչել ես, ինքնաներշնչվել ես, ու սպասում ես մի բան, հանկարծ ուրիշ բան ա տեղի ունենում։ Ինչ գիտես, այդ սպասումը աստծուց էր։ Դու ճիշտ ներշնչված աստծուց սպասում ունեիր, որ այս բանը սենց է տեղի ունենալու, բայց տենց տեղի չունեցավ։ Ու ներսդ գնաց պատերազմը, գայթակղությունը, փախուստը եւ այլն։ Շատ վտանգավոր է։